Բարի երեկո, երեխաներ, ճալո եւ նապաստակիկ։ Ողջույն Թաթևիկ։ Ողջույն Թաթևիկ։ Տես Թաթևիկ, տես ինչքան շատ մեքենաներ է վերել ճալո։ Տեսնում եմ, տեսնում եմ։ Նարնջագույն, կապույտ, կարմիր, սպիտակ։ Ես վերել եմ սրանք, միասին խաղանք։ Է խաղանք, չէ՞ Թաթևիկ։ Խաղանք, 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 բայց ինչ պիտի մենք այս մեքենաներով անենք։ Ինչ խաղանք ճալո։ Վավ, օրինակ կարելի է վավ սեղանի մի ծայրից մեքենաները հասցնել մյուս ծայրը եւ տեսնենք թե ով է ավելի արագ տանում, հա։ Իսկ գուցե այս անգամ ոչ թե մրցենք, այլ օրինակ, օրինակ երկրի ընդերքից օգտակար հանածոներ հանենք, ինչ կասեք։ Վավ, ինչ անենք։ Օգտակար հանածոներ հանենք, ճալո։ Դա ինչ բան է, Թաթևիկ։ Հիմա կբացատրեմ։ Փոքրիկներ, մեր կյանքում շատ բաներ են կախված երկրագնդի ընդերքից հանվող օգտակար հանածոներից։ Այդպիսի հանածոներից է օրինակ նավթը, որից մարդիկ ստանում են բենզին եւ կերասին։ Իսկ ինչ են անում այդ օգտակար հանածոներով, դե այդ վառելանյութերով, Թաթևիկ։ Չալո, առանց այդ վառելանյութերի ոչ մի մեքենա ինքնաթիռ եւ նավ չի աշխատի։ Բարձ է, Թաթևիկ, իսկ ուրիշ էլ ինչ օգտակար հանածոներ կան, Թաթևիկ։ Երկրագնդի ընդերքից մարդիկ ստանում են նաև երկաթ, կապար, նիկել եւ տիտան։ Վաու, բարձ է, բարձ է։ Ես հասկացա, Թաթևիկ, ուրեմն եթե օգտակար հանածոներ չհանեինք, ապա մենք չէինք ունենա այնպիսի առարկաներ, ինչպիսին օրինակ դանակն է, պատահաքաղը եւ շատ ու շատ այլ բաներ։ Ես էլ հասկացա։ Ի դեպ, նապաստակիկ եւ ճալո գազնել է բնական հումք եւ այն նույնպես տանում են երկրի ընդերքից։ Ինչ հետաքրքիր է։ Այո։ Լավ, դե լավ, լավ, եկեք խաղանք, հա։ Խաղանք։ Դե ես ուրեմն սա իմ մեքենան է, ես հիմա երկրի ընդերքից կհանեմ, նավթ կհանեմ, նապաստակիկ։ Հանիր, հանիր ճալո։ Լավ, ուրեմն այսպես փորում եմ, այո, այս գործիքներով փորիր ճալո։ Դու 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 որով վերցրու։ Սողոցում եմ այսպես, դիտենը սողոցում եմ։ Դու նավթ հանիր, նապաստակիկ, իսկ դու էլ երկաթ։ Ես էլ երկաթ հանեմ։ Այո։ Լավ, սպասենք ճալո նավթը հանի հետո։ Շատ լավ։ Սողոցում եմ, սողոցում։ Ահա, ահա, ստացվեց։ Տեսեք, նավթը հոսեց։ Ես էլ տեսնեմ, թե ինչ է ճատ պիտի կարդամ։ Այստեղ ու տանեմ։ Դե լավ, ապրեք։ Իսկ հիմա էլ օգնելից, որպեսի երկաթ հանենք։ Երկաթ դա մի քիչ դժվար է, դրա համար մեզ երևի պետք է այս մեքենան վերցնենք, ինչ անենք, այ այսպես փորենք, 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 ահա, ահա երկաթը, դես ինչքան շատ երկաթ կա, ապրեք դուք, այո, սա էլ երկաթ է, տեսնում եք փոքրիկներ, տեսնում եմ երկուսը էլ կարողացաք օգտակար հանածո գտնել, իսկ հիմա մի կողմ դրեք մեքենաները եւ լսեք ինձ հեքիաթ պատմելու ժամն է մոտեցել, լսում ենք Թաթևիկ, դե լսեք, եւ այսպես շատ սիրելի փոքրիկներ, ճալո եւ նապաստակիկ, այսօր ես կկարդամ երեք քնկոտները հեքիաթը, ի դեպ շատ լավ հեքիաթ է, լսում եք, իհարկե լսում եք, դե լսեք։ Ժամանակով երեք ծոլ արջուկներ էին ապրում, եթե սուր քարին նստած լինեմ, կալարեմ վեր կենալ, ասաց առաջին արջուկը, եթե լիքը մեղր գտնեմ, կալարեմ լպստել, ասաց երկրորդ արջուկը, ես ալարում եմ ձեզ պատմել, թե որքան եմ ալարում, ասաց երրորդ արջուկը, դե լավ, ասաց առաջին արջուկը, եկեք մի հաճելի ալարկոտ տեղ գտնենք և հաճելի ալարկոտ քուն մտնենք, պատկերացնում եք։ Եվ երեք արջուկները դեպի լեռներն ուղևորվեցին, սկզբում միստը վերաշատ ծառի տակ պարկեցին փոքրիկներ, բայց նրանց թվաց, թե այդ վայրն այնքան էլ ալարկոտ չէ, ծառի կատարին ծտի բույն կար, որը լի էր ջութիկներով և նրանց ծլվլոցը խանգարում էր քնել, հետո երեք արջուկները մի ուրիշ ծառի տակ պարկեցին, սրատերևներն առատ էին և անգամ թեթև քամուց անվերջ սոսափումը շշնջում էին, արջուկներն էլի փնտրեցին ու մի կանաչ մարգագետին գտան, որտեղ ծիտիկներ չկային, որ ծլվլային, ոչ էլ սոսափող տերևներ, բայց այստեղ էլ անհանգիստ ծղրիդներ անվերջ սուլում,
Ի վերջո նրանք թփերի հետևում թաքնված գաղտնի քարանձավի հանդիպեցին։ Ոնց որ թե այն է, ինչ հարկավոր է, ոչ սլվլացող ծիկտիկներ կան, ոչ սոսափող տերևներ, ոչ էլ սլող ծղրիդներ։ Այստեղ իսկապես հանգիստ է, ասաց առաջին արջուկը։ Հիմա մի լավ կքնենք, ասաց երկրորդ արջուկը։ Խաղաղ կքնենք, ասաց երրորդ արջուկը։ Երեք ծուլ արջուկները հարմարավետ տեղավորվեցին, մեկ րոպե էլ չէր անցել, արդեն քնել էին չալում։ Ժամեր անցավ, արևը մայր մտավ և լուսինը դուրս եկավ, երեք արջուկները մուշ-մուշ քնած էին։ Հաջորդ օրը նույնպես անցավ, հետո մյուսը, արջուկները փոքրիկներ դեռ քնած էին։ Օրեր շաբաթներ դարձան, շաբաթները ամիսներ, ամառն ավարտվեց, եկավ աշունը, տերևները կարմրեցին ու դեղնեցին, երեխաները դդմատոնի արթիվ տրուս դդուններ քաղեցին, երկնքում բադերը դեպի հարավ էին չվում, անտառներում սկյուրերն ընկույզ էին պահեստավորում և քարանձավում առաջին արջուկը բացեց աչքերը նապաստակիկ։ Տարվա ո՞ր եղանակն է, հարցրեց, բայց երկրորդ և երրորդ արջուկները խորքնի մեջ էին և առաջին արջուկը գրկին փակեց աչքերը։ Մեկ րոպե չէր անցել, նա նույնպես խորքնի մեջ էր։ Դարձյալ օրերը եկան ու անցան, օրերը շաբաթներ դարձան, շաբաթները ամիսներ, հիմա արդեն ձմեր էր։ Ամեն բան անցել էր ձյան տակ, երեխաները հայրիկների և մայրիկների հետ եկել էին տոնած արտանելու, մի քանիսն էլ ձնեմ արդեն ձեփում, ձեռքին ցախավել, անտառում նապաստակները ձյան վրա ոտնահետքեր էին թողնում, և քարանձավում երկրորդ արջուկը բացեց աչքերը։ «Ինչպես իմանամ տարվա ո՞ր եղանակն է», հարցրեց, բայց առաջին և երրորդ արջուկները խորքնի մեջ են և երկրորդ արջուկը կրկին փակեց աչքերը, մեկ րոպե չէր անցել, նա նույնպես խորքնի մեջ էր։ Դարձյալ օրերը եկան և անցան, օրերը փոքրիկներ, շաբաթներ դարձան, շաբաթները ամիսներ, վերջապես գարուն էր, խոտը կանաչ էր, երեխաները օդապարուկներ էին թրցնում, անտառում ճուտիկները բերանները լայն բացած կեր էին պահանջում, և քարանձավում երրորդ արջուկը վեր կացավ տեղից ու ասաց, մյուս երկուսն էլ զարմացած բացեցին աչքերը, «Ո՞ր ես գնում», հարցրեցին, «Հեռանում եմ», ասաց երրորդ արջուկը, երկուսով անվերջ հարցնում եք, թե տարվա ո՞ր եղանակն է, այս աղմուկի մեջ ինչպես քնեմ, «Կներես», ասաց երկրորդ արջուկը, «Այլևս չենք խոսի», ասաց առաջին արջուկը, երեք արջուկները փոքրիկներ կրկին հարմարավետ տեղավորվեցին, մեկ րոպե չէր անցել, նրանք արդեն չալով քնել էին, այդ օրվանից տարվա եղանակները գալիս ու գնում էին, ամռանը ծիտիկներն էին ճրվողում, ձմռանը փչում էր քամին, իսկ քարանձավի ներսում լռություն էր, և ծուլ արջուկները քնում էին ու քնում, այնպես որ եթե հաջորդ անգամ լեռներ բարձրանաք, զգույշ կքայլեք, գուցե երեք ծուլ արջուկները գաղտնի քարանձավում դեռ իրենց երկար անվերջ քունն են վայելում։ Լավ հեքիաթեր չէ՞ Չալո։ Շատ լավն էր, շատ լավն էր Տաթևիկ, ինձ այդ շատ դուր եկավ, դե լավ։ Իսկ հիմա Չալո ձեր հերթն է, տեսնեմ թե ով ինչ է պատրաստել մեր շատ սիրելի հեռուստադիտողի համար։ Ես բանաստեղծություն եմ պատրաստել Տաթևիկ։ Իսկ դու Չալո։ Ես էլ սուտասելուկ Տաթևիկ։ Դե ուրեմն ես հերթով լսում եմ ձեզ, սկզբից լսենք նապաստակիկին։ Շատ բարի, դուք էլ լսեք երեխաներ, Տատիկ չես ասի ինչ ասել է հաց։ Հայոց արևի ցոլանքը բալաս, որքան որ հացի գլխի վերևը պայծառ է ցոլում հայոց արևը, այնքան առատ է և հայի հացը, և պակաս նրա արցունքն ու լացը, հայի արևը հենց հացն է հայի, թող աստված նրան միշտ խղճով նայի։ Հրաշալի բանաստեղծություն էր նապաստակիկ, իսկ կարող ես ասել, թե ով է բանաստեղծության հեղինակը։ Գուրգեն Գաբրելյանը, Տաթևիկ։ Ապրես։ Վավ, դե լավ, իսկ հիմա էլ լսեք ինձ, պետք է սուտ ասելու կասեմ։ Պատիլները իջան ներքև մալանչ, ես վերցրի տարադրի տատիս առաջ, տատս մանեց, գուլպա գործեց ձեռնոց, հակցրեց ինձ, տակուկ, ճամփեց դպրոց։ Վայ, շատ լավն էր, ապրես Չալո։ Դե իսկ հիմա սիրելի փոքրիկներ, ժամանակն է, որպեսզի մենք բոլորս միասին դիտենք մուլտֆիլմ «Բարի դիտում»։ Վավ, բարի դիտում երեխաներ, բարի դիտում։ Thank you.
Thank you.
Այսօրվա համար այս քանը բարի եւ խաղաղ գիշեր ձեզ երեխաներ։ Երեխաներ, չմոռանաք քնելուց առաջ անպայման մաքրել ատամները եւ նոր միայն մուշ-մուշ քնել։ Բարի եւ խաղաղ գիշեր ձեզ, երեխաներ։